Մենք նախընտրում ենք այն ծրագրերը, որտեղ մեր աշխատանքը կարող է իրական ազդեցություն ունենալ։ Երբ GIZ-ը մեկնարկեց «Կանանց հզորացում հանուն բարեկեցության» ծրագիրը, մենք հասկացանք, որ սա հենց այդ պրոյեկտներից է։ Նպատակը պարզ էր, բայց պահանջում էր համակարգային մոտեցում՝ օգնել փոքր բիզնես ունեցող կանանց սոցցանցերը վերածել իրական վաճառքի գործիքի։ Մենք մշակեցինք ծրագիր, որտեղ ամեն քայլ ուղղված էր արդյունքին։ Ինչպես ներկայանալ օնլայն, ինչպես ստեղծել կոնտենտ, ինչպես խոսել լսարանի հետ և ինչպես ամբողջ պրոցեսը բերել այն կետին, որ լինեն վաճառքներ։ Աշխատեցինք բիզնես մտածողության վրա, որովհետև առանց դրա նույնիսկ ամենալավ կոնտենտը չի վաճառի։ Օնլայն դասընթացներից հետո կազմակերպեցինք օֆլայն ուորքշոփեր, որտեղ մեր կողմից ընտրված փորձագետներն ու ինֆլուենսերները բաց քննարկումների, հարց ու պատասխանի, իրական քեյսերի շնորհիվ օգնում էին փոքր բիզնեսներին աճել։ Գերմանական միջազգային համագործակցության ընկերության նման նախագծերը Հայաստանում կանանց համար նոր հնարավորություններ են ստեղծում, և մենք հպարտորեն դարձանք այս փոփոխության մի մասը։